գործը սիրելի աշակերտներ, մենք այսօր ուսումնասիրելու ենք թվաբանական պրոգրեսիայի գաղափարը։ Ուրեմն թվաբանական պրոգրեսիան դա հաջորդականության, մասնավոր տեսակ է։ Մենք արդեն ուսումնասիրել ենք թե ինչ ո՞ն է թվային հաջորդականությունը։ Հիմա յետ թվաբանական պրոգրեսիա կոչվում է այն թվային հաջորդականությունը, որի յուրաքանչյուր անդամ սկսած երկրորդից հավասար է նախորդ անդամին գումարած միևնույն հաստատուն թիվը այսինքն եթե ունենք a1 a2 a3 եւ այլն an թվային հաջորդականությունը եւ նրա յուրաքանչյուր անդամ սկսած երկրորդից հավասար է նախորդին գումարած միևնույն d թիվը ապա անվանում են այն թվաբանական պրոգրեսիա Այսինքն, եթե ես մաթեմատիկորեն գրեմ, այն a n + 1-ը հավասար է իր նախորդ անդամին գումարած նույն d թիվը։ Ինչպես ասեցի, այս d թիվը կոչվում է թվաբանական պրոգրեսիայի տարբերություն, որտեղ n-ը հավասար է 1, 2 եւ այլն։ Այստեղ պետք է թված լինի նաեւ առաջին անդամը, իսկ ամեն մի հաջորդ անդամը ստացվում է նախորդների միջոցով։ Հա, արդեն մենք անցել էինք, որ դա անընդադար բանաձև է։ Ուրեմն, այսպես, ուրեմն դեն նույնը թե կարելի է գրել հաջորդ անդամից անած նախորդ անդամը։ Հիմա ասենք թե դիտարկենք օրինակներ։ $a_n$-ը լինի հավասար է 1։ Դա նշանակում է, որ նրա բոլոր անդամները 1-եր են։ Սա թվաբանական պրոգրեսիայի օրինակ է, որտեղ տարբերությունը 0-ն է, իսկ առաջին անդամը հավասար է 1-ի։ Ուրեմն, կա մեկ ուրիշ օրինակ։ Եթե դիտարկում ենք 1, 2, 3 եւ այլն, այս հաջորդականությունը նույնպես թվաբանական պրոգրեսիա է, որտեղ ամենի հաջորդ անդամը նախորդից տարբերվում է 1-ով կամ ամեն մի հաջորդ հավասարենախորտին գումարած միևնույն 1 թիվ այստեղ տարբերությունը 1-ն է, առաջի անդամը նույնպես 1-ը։ ըհը։ Բերենք մեկ ուրիշ օրինակ։ Ուրեմն են, ենթադրեն գրված է 2 5 Եթե մենք փորձենք շարնակել, ինչպես տեսնում ենք, Հաջորդ անդամի եւ նախորդ անդամի տարբերությունը 3 է։ Ուրեմն, երրորդ անդամը գտնելու համար պետք է 5-ին գումարենք 3, ստացվի 8։ 8-ին գումարենք 3, ստացվի 11 եւ այլն։ Այսա նույնպես թվաբանական պրոգրեսիայի օրինակ է։ Հիմա մենք, ասենք, ունենք անդրադարձ բանաձևի միջոցով տրված հաջորդականությունը։ Վերենք դուրս բերենք այդ հաջորդականության ընդհանուր անդամը։ նրա համար օկտոմենք սահմանումից օրնակ երկրորդ անդամը հավասար է a1 + d երրորդ անդամը սահմանվում է հավասար իր նախորդ անդամին գումարած d եւ այդպես շարունակ այդպես շարունակ նրա n-րդ անդամը ինչ որ մի անդամ հավասար է իր նախորդ անդամին գումարած d Հիմա ուրեմն եթե մենք գումարենք այս հավասարությունների ծախ մասերը եւ աճ մասերը նույնպես պետք է լինեն միմյանց հավասար։ Գստացվի A2 + A3 + եւ այլն։ Մենք նախ վերջի անդամներ գրենք՝ գումարած AN-ը ծախ մասի թվերի գումարը հավասար է աճ մասوں ունենք առաջի անդամից մինչեւ N-1 անդամների գումարը գումարած եւ այն գումարած a n - 1 եւ գումարած d-երի քանակը ինչպես տեսնում ենք մենք ունենք 1-ից միջև n - 1 հա՝ տողեր հետեւաբար d-երի գումարը կստացվի n - 1 անգամ d այստեղից ուրեմն երկրորդ անդամից միջև n - 1-րդ անդամները երկու մասում էլ նույն գումարներ ունենք հետեւաբար կարող ենք ստանալ Անը հավասար է առաջին անդամ գումարած n - 1 * d։ Այսպեսով մենք ստացանք այս անդրադարձ բանաձևի միջոցով տվաբանական պրոգրեսիայի, որը, ինչպես ասեցի, հաջորդականության մասնավոր տեսակ է։ n-րդ անդամի բանաձևը։ An-ը ստացվեց a1 + n - 1 * d սկսած երկրորդից որտեղ n-ը մեծ հավասար է 2-ից եւ մենք գիտենք որ թվային հաջորդականությունը ֆունկցիա է որի աճման դրույթը բնական թվերն է այսինքն բնական թվեր սկսած երկրորդից հիմա այստեղից հարկավոր է իմանալ նաեւ որ եթե ունենք a1, a2 եւ այլն ինչ որ թվեր եթե ուզում ենք տեսնենք թե ո՞րի անդամ է գրված այդ թվային հաջորդականությունում քանակը որոշելու համար, այսինքն այստեղ n-ն է մեր ցույց տալիս, այս հավասարությունից, ուրեմն a1-ը տեղափոխելով ծախմաս, ստանանք a-1 անգամ d։ Հետևաբար, an-ը հանած a1-ը, բաժանելով d-ին, կստանանք n-1-ը 1-ներ գումարելով, կստացվի, որ քանակը հավասար է վերջի անդամից հանած առաջի անդամը բաժանած տարբերությունը գումարած 1։ Այսինքն եթե ես ուզանամ գտնել օրինակի համար 11-ից հետո 3-ը գումարել, հա, այստեղ 14-ն է։ Թե քանի anthame գրված, այդ դեպքում պետք է վերջից վերջի anthamից հանեմ առաջի anthame-ը այս վերևի օրինակում, բաժանեմ դ-ի գումարեմ 1։ Այսինքն այս դեպքում քանակը կստացվի հավասարը 1 2 + 3 4 + 1 5։ Ինչպես տեսնում ենք, 1 2 3 4 5-ը ամཐավ է այստեղ գրված։ Հիմա նկատենք, որ թվաբանական պրոգրեսիան, երբ որ ձևում է այս բանաձևով, նրա n-րդ անդամը n-ից գծայինորեն է կախված, այսինքն, n-ի առաջին աստիճանն է այստեղ հանդես գալիս։ Ուրեմն մեր բանաձևը n-ի նկատմամբ գծային է։ Հիմա արդյոք միայն գծային անդամներ բառնակող Այսինքն n-րդ անդամի անդամը, եթե գծային օրենը տված է n-ի նկատմամբ, միայն դրանք են թվաբանական պրոգրեսիա, թե օրինակ an-ը հավասար է n-ի նկատմամբ n-քարակուսուի բանաձևով տրված լինի եւ այլն։ Այսինքն մեկ ուրիշ աշճաններ հանդես գան։ Պարզում է, որ միայն թվաբանական պրոգրեսիաները միայն գծային օրեն են ակհված n-ի նկատմամբ։ Դա էլ փորձենք մենք ապացուցել միասին։ Այսինքն հակառակը, եթե մենք ունենք ինչ որ մի հաջորդականություն, որը հավասար է d * n + k, այստեղ d-ն ու k-ն թվեր են։ d-ն եւ k-ն թվեր են։ Այդ դեպքում մենք ապացուցենք, որ սա իրոք թվաբանական progression է, ըnd որում ես պատահական շն, նշանակեցի n-ի ցորայիցը d-ով, ըnd որում թվաբանական progression-ի տարբերությունը լինելու է n-ի դիմացի տիպը, ինչպես որ ընդհանուր անդամի բանաձևում է Հիմա որ պիտի ապացուցենք, որ այս հաջորդականությունը թվաբանական progression է, այստեղ n-ը պատկանում է n-ին։ Պետք է նրա կամայական անդամից հանենք նախորդ անդամը, ասենք անից անենք ան-1-ը, սկսած երկրորդից իհարկե սա տեղ ունի, ստանանք նույն այս հաստատունը։ Հիմա իրոք անը դա d * n + k-ն է, հանած ան-1-ը փակագիծ ներենք, որչ սխալվենք։ Ուրեմն d * n-ի փոխարեն փաստորեն n-1-ը դրված + k։ Այս գործողությունները կատարելուց հետո ուրեմն - d * n-1 - k։ Ուրեմն k-երը հակադիր թվեր են։ Գումարը կտա 0, ស្տեր dn * d-ից, որ անենք n-1 * d-ը, կստացվի d։ Այս պիսով գծային բանաձևով տրվող հաջորդականությունը ստացվեց թվաբանական պրոգրեսիա, ընդ որում n-ի ցորտակիցը ստացվեց թվալ թվաբանական պրոգրեսիայի տարբերությունը։ Այսպես որ որปիսի հաջորդականությունը լինի թվաբանական պրոգրեսիա, անրաժե՞ տե է բավարար որ նրա n-րդ անդամը n-ի նկատմամբ հանդես գա գծային կապով։ Ուրեմն նկատենք, որ նկատենք, որ եթե d-ն դրական է, ապա գնալով մեր հաջորդականության անդամները մեծանում են գնալով մեծանում են ասինքն հաջորդ անդամից երբ որ հանում ենք նախորդ անդամը ստացվում է d դեյ, եւ d-ն մեծ է 0-ից ասինքն an+1-ը դառնում է մեծ an-ից իսկ մենք գիտենք որ այս դեպքում հաջորդականությունը անվանում են աճող ուրեմն երբ որ d-ն դրական է հաջորդականությունը աճող է եթե d-ն բացական լինի նույն այս կապիծ d-ն մինուս դեպքում ասինք դեն բացական արժեքի դեպքում, ապա հաջորդականությունը նվազող է, ասինքն գնալով անդամները փոքրանում են։ Եվ եթե d-ն հավասար է 0-ի, ապա հաջորդականությունը հաստատուն է, եւ այն կարելի է անվանել, ուրեմն ոչ թե կարելի է անվանել, դառնում է եւ չնվազող եւ չաճող։ Այսինքն հաստատուն հաջորդականություն է, որտեղ անդամները հավասար են առաջին անդամին։ Որտեղ անդամները հավասար են առաջին անդամին։ Ուրեմն, բացի այս հատկությունից, որ եթե թվաբանական պրոգրեսիա տրված էր, ապա նրա բոլոր անդամները n-ի նկատմամբ գծային են, եւ ինչպես տեսանք, իր n-երորդ անդամի բանաձևը a1 + n - 1 * d-ն է։ հաճորդը բերեք հաշվանանք, որ եթե ունենք թվաբանական պրոգրեսիա գազող հաճորդականություն երբեմն ես նշանակում եմ այսպես, որ որբիսի տարբերենք, որ այն հաճորդականությունը թվաբանական պրոգրեսիա է, այդ ժամանակ ուրեմն նրա ամեն մի n-երորդ անդամը, այսինքն մենք sense գրենք a1 a2 եւ այլն, an - 1, an, an + 1 եւ այլն։ Ամեն մի անդամը, ըստաց երկրորդից, իր հարևան անդամների, իր նախորդ եւ հաջորդ անդամների միջին թվաբանականն է։ Այսինքն, եթե ունենք թվաբանական պրոգրեսիա, ապա ըստուեն նրա ամեն n-րդ անդամը հավասար է n - 1-րդ անդամին գումարած n + 1-րդ անդամը / 2-ի։ Դա բարձ է, իհարկե այդտիսին է, որովհետև կարող ենք եւ են n-րդ են անդամի բանաձևից օգտվել, կարող ենք եւ այսպես գրել 2an = an - 1 * an + 1, որտեղից an-ից այս an-ը դրոհենք երկու գումարելների an + an։ Այս մի անը ཐողում ենք ցախմաս, an - 1-ը վերում ենք, էլի ցախմաս իսկ սրան մյուս գումարելին տանում ենք աջ մաս գրում մինուս նշանով այսինքն ստացվեց որ ամեն մի հաջորդ անդամից անած նախորդ անդամը հավասար է մեկ ուրիշ հաջորդ անդամից անած նախորդ անդամը ի՞նչ դա թվաբանական պրոգրեսիայի սահմանումից ստացվում է գիտենք որ նույնն է հետեւաբար այս հավասարությունը երկուսներ դ լինելով իրար հավասար է ճիշտ է նաև հակառակը այսինքն եթե այսպեսի պայմանը ունենա ստացվում է որ այս երկու գամայական երկու հաջորդ եւ նախորդ անդամների տարբերությունը հաստատուն է, հետեւաբար ը սահմանվում այն դառնա թվաբանական պրոգրեսիա։ Ուրեմն, եթե ունենք թվաբանական պրոգրեսիայի m-րդ անդամը եւ n-րդ անդամը, ապա նրանց տարբերությունը հավասար է m - n * d։ դա մեր է ընդհանուր անդամի բանաձևը գիրառենք am-անած an-ը գրենք հավասար է am-ը ըստ n-րդ անդամի բանաձևի a1+d*n-ի համարից անած 1 իսկ an-ը դա a1+n-1*d-ն է որտեղից կստացվի որը մեն a1+d*m-d-ն հանած a1 նշանին ուշադրություն դարձնենք -n d + d ուրեմն asd-երը փոքրացվում են, այսպես տեսնում ենք a1-ները նույնպես եւ ստացվում է d * m - n այսինքն եթե օրինակ մենք ուզում ենք 7-րդ եւ 5-րդ անդամների տարբերությունը գտնել, դա 2d-ն է, այսինքն ինդեքների տարբերության չափը։ Մեկ ուրիշ օրինակ դիտարկենք։ ուղղաման տվաբանական պրոգրեսիան տրված է հետեւյալ բանաձևերով այսինքն տված է 8-րդ անդամը հավասար է հավասար է 4 տարբերությունը -1 մենք պետք է գտնենք նրա 20-րդ անդամը այդ գտնելու համար օգտվում ենք a20-ը հավասար է a1 + 19 դ՝ բանաձևից։ Այս դեպքում, այս դեպքում a1-ը մենք չունենք, դրա համար կիրառենք a8-ի բանաձևը, a8-ը ունենք a1 + 7d, այսինքն ինդեքսից 1 հատ pakas d, այստեղից կստացվի a1 = a8 / 7d, այսինքն 4 / 7 * -1 + 7 = 11։ Հետևաբար a20-ը՝ տեղադրելով այս արժեքները a20-ը կստացվի 11 + 19 անգամ d հավասար կստացվի 11-ից հանած 19 - 8 այժմ երեխաներ մենք միասին դուրս բերենք թվաբանական պրոգրեսիա կազմող հաջորդականության առաջի n անդամների գումար այսինքն եթե an-ը թվաբանական պրոգրեսիա է Ինչպես կարելի է նրա առաջի n անդամները միասին միանգամից գումարը հաշվել։ Այս գումարը նշանակենք Sn։ Այսինքն, օրինակ, եթե ես ասում եմ S2-ը գտնենք, դա նշանակում է առաջի 2 անդամների գումարը պետք է հաշվենք։ S3 նշանակում է առաջի 3 անդամների գումարը։ S1-ը դա հենց համընկնում է առաջի անդամի հետ։ Հիմա ինչպես դուրս բերենք այս թվաբանական պրոգրեսիայի անդամների անաձևը, ասենք, առաջի եւ վերջին անդամի միջոցով, ինչպես նաեւ, ինչպես նաեւ A1-ի եւ Dn միջոցով, այսինքն առաջի անդամի եւ տարբերության միջոցով։ Ուրեմն են, կարող ենք այս հաջորդականության անդամների գումարը նաեւ հաշվել AN գումարած AN-1 գումարած AN-2 գումարած եւ այլն գումարած A1-ը գրելով, որը նույն Sn գումարն է, գումարելով այս երկու հավասարության ձախ եւ աջ մասերը, կստացվի A1 + An-ը գումարած A2 գումարած An-1 գումարած եւ այն գումարած վերջինը նորից An + A1 = 2 Sn-ին։ Հիմա նկատենք, որ այս բոլոր փակագծերը հավասար են A1 + An-ին։ Ինչ է տեղի ունենում։ Այստեղ ուրեմն a2-ը a1-ից d-ով ավել է, իսկ an-1-ը an-ից d-ով փոքր։ Նույն ձևով երրորդը նախորդից d-ով տարբերվում է, իսկ s1-ը, այսինքն a3 = a2 + d-ը, իսկ an-2-ը an-1 + d-ը նույնպես։ Հետևաբար, իրենց գումարը հավասար կլինի s2-ի գումարին։ Այս փիսով ցախ մասուն կունենանք n * (a1 + an) հավասար է 2s-ը կամ որ նույնը s-ը ստացվեց առաջի անդամին գումարած վերջի անդամը կիսած բազмападկած քանակով հիմա նկատենք որ երբ որ an-ը հավասար է a1 + d * n - 1-ի բանաձևից օգտվենք an-ի փոխարեն տեղադրելով այդ արժեքը ստացվում է 2a1 + n - 1 * d / 2 * n բանաձևը Ուրեմն ժամանակի սոցուտյան պատճառով ես այս հաջորդականությունների վերաբերյալ ելի բաներ ունեմ ասելու, բայց այսքանը σίրելի աշակերտներ, այս պիսով Ձեր հիմնական բանաձևը եղան այսա, ինչպես նաև այսա։ Ավելի ընդհանուր բանաձև կարելի է Ձեր համար հիշեք, որ եթե ինդեքսների գումար հաջորդականության իրար հավասար է, այդ դեպքում AM + AN-ը հավասար է AP + AR։ Այսինքն այստեղ մենք հենց կարող ենք այս հատկությունից օգտվել, սա ավելի ընդհանուր հատկություն է։ Շնորհակալություն ուշադրության համար, ձեր լի աշակերտներ քան հանդիպենք հաջորդ անգամ։